Ես կառաջարկեի մեղավորներ եւ անմեղներ չփնտրել եւ ամենաուղիղ իմաստով չհասկանալ, որ տղամարդկանց բոլոր խնդիրների պատճառը կանայք են։ Կարծում եմ, այստեղ հարցը ուրիշ բանի մեջ է։ Ուղղակի մեր հայ իրականության մեջ կա տարածված այնպիսի կարծրատիպ, որ եթե ամուսնական զույգ են, ուրեմն ոչ մի հետաքրքրություն պետք չի մտցնել այդ փոխհարաբերությունների մեջ, ոչ մի ավել պակաս բան անել պետք չի։ Կանայք հաճախ մտածում են, որ իրենք, եթե ամուսնու կողքին են, երեխաներ են բերել, այդ տանտիկին են, ամեն ինչով իրանք են զբաղվում, այլ բան, ամուսինը միշտ իրենց կողքին կմնա։ Որոշակի իմաստով կմնա ամուսինը, սակայն պետք է հաշվի առնել, որ տղամարդուն բնությունը, քանի որ ստեղծել է որպես այդ բուրըն ազդեցիկ էակ, ինքը անընդհատ ձգտում է հետաքրքրությունների, անընդհատ ձգտում է ինչ-որ նորությունների, Եվ որպեսզի կարողանալ պահպանել այդ փոխհարաբերությունների համն ու հոտը որոշակի իմաստով, սիրելի կանեք, փորձեք երբեմն ինչ-որ հետաքրքրություններ մտցնել, ինչ-որ բազմազանություն մտցնել ձեր փոխհարաբերությունների մեջ ամուսնու հետ։ Ասացներից տակ պետք չի ոչ մի պրոպագանդա հասկանալ, ոչ մի ենթատեքստ, ես չեմ ակնարկում ոչինչ, ես ուղղակի խորհուրդ եմ տալիս, որ այդ ամեն ինչը որ հնարավորության եւ բարոյականության եւ մարդու ներաշխարհին համապատասխան հնարավորությունների սահմաններում իրականացնել։ Դուք գիտեք, որ ես կողմնակից եմ այն ամենին, ինչով մարդիկ զբաղվելուց չի վիրավորվում իրենց ինքնասիրությունը եւ չի ոտնահարվում որևէ մեկի բարոյական կամ ինչ-որ այլ իրավունքները, արժանապատվությունը, ամեն ինչ, ինչը կոմֆորտ է զույգին, հաճույք է երկկողմանի պատճառում, սեքսոլոգիական առումով դա համարվում է նորմա։